Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր հարցազրույցի թեման բնականաբար Արցախն է, Լաչինի միջանցքը արգելափակված է, այսպես կոչված ադրբեջանցի էկոլոգների կողմից, բայց արդեն բացահայտված է, որ ոչ մի էկոլոգ էլ այնտեղ չկա, զինվորականներ են, հատուկ ներդրված մարդիկ են։ Պահանջը բնականաբար հանքերին է վերաբերվում, բայց Հայաստանում կասկածներ կան, որ ամենևին էլ խնդիրը հանքերը չէ, այլ Ադրբեջանը ինչ-որ գլոբալ ծրագիր է իրականացնում, տարբեր վարկածներ կան։ Հիմա փորձենք հասկանալ, ինչ է կատարվում և Ադրբեջանի հիմնական նպատակը որն է։ Ահա, տեսեք, մի քանի, այսպես ասենք, գլոբալ և լոկալ հարցեր են լուծվում հիմա այս Քարինտակի խաչմերուկի մոտ, եթե չեմ սխալվում, հա, որտեղ ադրբեջանցիները փակել են։ Տեսեք, դեկտեմբերի 5-ին, եթե չեմ սխալվում, Ալիևը ստորագրել էր անգլիական ընկերությանը փոխանցեց Կաշենի հանքի և ճանկաթաղի, կարծեմ, հանքի շահագործման իրավունքը, հա, և զարմանալի պատահականությամբ հաջորդ օրը առաջացան ինչ-որ բնապահպաններ, որոնք սկսեցին ինչ-որ պահանջել, որպես իրան գնան այդ հանքեր և այլն, և այլն, էլի։ Եվ այնուհետև այս ամեն ինչը շարունակվեց, բերվեց նրան, իրենք փորձեցին գնալ հանք, ընդեղ իրենց չթողեցին, որ իրենք մտնեն ներս և որոշեցին այսպես փակել ճանապարհը։ Ոչ թե փակել ճանապարհը, արդեն օգտվելով այն բանից, որ գլոբալ առումով Ադրբեջանը փորձում է օգտագործելով հարմար պահը իր համար, հա, որ Հայաստանը, Հայաստանի իշխանությունը թույլ է, դիմադրողականությունը զրոյական մակարդակի վրա է, հաշվի առնելով այն պահը, որ Արևմուտքը պահանջում է Հայաստանի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, և հաշվի առնելով այն պահը, որ ռուս խաղապահը չի կարող կրակի ադրբեջանցիների վրա ամեն դեպքում, և Արևմուտքին գլոբալ առումով ձեռք է տալիս, որպեսզի Ռուսաստանը այս տարածաշրջանից ընդհանրապես դուրս գա, և Արցախից և Հայաստանից, ինքը փորձում է այսպիսի գործողություններով ինչ-որ բանի հասնի, կստացվի, կստացվի, չի ստացվի, առնվազն փորձը փորձանք չի, այդ պրինցիպով է ինքը անում, և ինչքան ինքը կարողանում է մարսել, ինքը այդքան էլ առաջ է գնալու, եթե ինքը դիմադրությունը ինչ-որ տեղ տեսնի, իհարկե ինքը այնտեղ կկանգնի, և այս ինչ-որ հիմա այնտեղ կատարվում է, իմ կարծիքով սա մի սցենար է, որը գծվել է ոչ Ադրբեջանում և ոչ Հայաստանում, այլ շատ ավելի այլ երկրներում, որոնց… Բրիտանիան դուք հիշատակեցիք։ Այո, և ինձ հետաքրքիր է, օրինակ այսօր մեր համոտանքային խորհրդի քարտուղարը հանդիպել է մի մարդու հետ, ով համարվում է այս տարածաշրջանում տեղ ունեցող պրոցեսների և սադրանքների ճարտարապետը, ինչպես նաև Ուկրաինայում խրված, հա, մի վեցի ղեկավար մուրը, որը նաև Ռեջեփ Թայյիփ Էրդողանի ընկերն է, և այս մարդուն են համարվում, այսպես ասած, աշխարհի խառնողներից մեկը հիմնական ինքն է, և ինձ հետաքրքիր է, ինչ են իրենք այսօր խոսացել, ինստրուկցիաներ է ստացել, թե բողոքել է իրավիճակից, դա երևա նրանից ապաշրջապակվի ճանապարհը այսօր, թե ոչ այդ հանդիպումը, թե ինչ-որ այլ պրոցեսներ են գնալու, որը Հայաստանը էլի ներգրաված է լինելու որպես հակառուսական քայլեր անող մի երկիր։ Այսինքն, եթե ավելի պարզեցնենք, հա, ձեր խոսքը, փաստացի բրիտանացիների դրդմամբ ադրբեջանցիները փակել են այդ ճանապարհը, տակտիկական առումով դա կապված է հանքի շահագործման հետ, որ ձգտում են անել բրիտանացիները, մյուս կողմից Ադրբեջանը փորձում է հեղինակազրկել ռուս խաղաղապահներին, ցույց տալ, որ ոչինչ չեն կարողանում անել, և դրա արդյունքում հակառուսական տրամադրություններ Հայաստանում բնականաբար կլինեն, և առաջ կգա խաղաղապահներին այնտեղից հանելու առնվազն հանրային պահանջ, հա։ Այո, ոչ միայն հեղինակազրկել, տեսեք, ես բազմիցս նաև ձեր հաղորդման ընթացքում ասել եմ, որ 2018 թվականից Հայաստանի ղեկավարության առջև դրվել է մի ուղեցույց, հա, որի համաձայն ռուսական ազդեցությունը տարածաշրջանում պետք է զրոյանա, հայ ազգը պետք է հրաժարվի իր պատմական ստերեոտիպներից, և Պարսկաստանի դեմ ճանապարհը մի օր պետք է փակվի, ինչպես ասես Նիկոլ Փաշինյանը Բոլտոնի հետ հանդիպելուց հետո։ Ամեն ինչ գնում է այդ ուղղությամբ, ուղղակի նոյեմբերի 9-ին 2020 թվականի Ռուսաստանը խառնեց այդ պլանները, երբ որ առանց որևէ մեկին հարցնելու, հա, հայտնվեց Ստեփանակերտում իր խաղապահներով, և այն ամբողջ ծրագիրը, որ
պետք էր Ռուսաստանին մեղադրել Արցախը կորցնելու մեջ, վատ դաշնակից լինելու եւ այնուհետեւ բարի կամանալ Թուրքիայի հետ եւ պահանջել ռուսական ռազմաբազան հանել, քանի որ ռազմաբազան մեզ պաշտպանում էր Թուրքիայի հնարավոր ցեղասպան մեզ ցեղասպանանելուց, հա, եւ մենք պետք է հրաժարվենք պատմական ստերեոտիպից, այսինքն պետք է չպահանջենք Թուրքիայից ճանաչել ցեղասպանությունը եւ պատասխանատվություն կրել դրա համար։ Այս ամբողջ պլանը խախտվեց նրանով, որ Ռուսաստանը խաղապաների մնացած եւ Արցախում տարածաշրջանում ստեղծեց երկրորդ օջախ, որտեղ կա ռուսական զորքերը, այսպես ասենք։ Եվ դրա համար այդ կողմերը, որոնք պահանջում են Հայաստանին կատարել այդ ուղեցույցը, իրանք անցան պլան B-ին եւ սկսվեց աշխատանք երկու ուղությամբ նույն Արցախում։ Առաջին ուղությունը այն էր, որպեսզի, ինչպես դուք ասի, հեղինակազրկել ռուս խաղապաներին, իհ հեղինակազրկելով, եթե մարդը իրեն անվտանգ չի զգում, բնակիչ ինքը փորձելու է լքել այդ տարածքը, այսինքն Արցախյան հայաթափումն է հիմնական նպատակը եղել։ Երկրորդ ճանապարհը, եթե դա չստացվի, բնակչությունը շարունակի վստահել ռուս խաղապահներին, պետք է ճնշում գործադրել Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանը Արցախը ճանաչեր Ադրբեջանի կազմում, եւ համարյա թե կարելի է ասել, որ այդ նպատակին հասել են, որովհետեւ Հայաստանը, չգիտես ինչի, բանակցներ ներմուծեց ալմանացյան հռչակագիրը, որտեղ Արցախի մասին որևէ խոսք չկա որպես ինքնավար ինչ-որ տարածք Ադրբեջանից դուրս, եւ նաեւ մենք բոլորս գիտենք, որ արևմուտքի այսպես կոչված խաղաղության համաձայնագիրը, որը մեզ բացատրեց Ֆրենկ Փելոնը, Ամերիկայի կոնգրեսմենը, որ Հայաստանը պետք է ճանաչի Արցախը Ադրբեջանի կազմում, միգուցե ինչ-որ ինքնավարություն կտան մշակույթին եւ միգուցե ինչ-որ բաները կպաշտպանեն, շահերը կպաշտպանեն։ Եվ տեսեք ինչն է հետաքրքիր։ Հիմա Հայաստանում եւ նույնիսկ Արցախում, ինչը շատ ցավալի է, որոշակի շրջանակներ ներմուծել են միջազգային խաղաղապահների, հա, մուտքը Արցախ, բայց ով է հայտարարել միջազգային խաղաղապահների մասին։ Օրինակ երեք Արցախում ցույց էր եղել եւ մի երիտասարդ, որը բազմիցս նկատվել է այս հակառուսական դրամոցներ տարածելու, ասեց, որ պետք է խաղաղապահ միջազգային խաղաղապահները լինեն, միջազգային բան լինի։ Եվ տեսեք ինչն է հետաքրքիր, ես չգիտեմ այդ մարդը հասկանալով է ասում թե չհասկանալը, բայց նույն այդ միջազգային խաղաղապահները, որոնք հիմնականում արևմտյան երկրներից են գալու, այդ նույն երկրներից են, որոնք պահանջում են Հայաստանը ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, որն է լինելու այդ խաղաղապահների ֆունկցիա։ Իրենք պետք է Ստեփանակերտի բնակչությանը կամ Ասկերյանի բնակչությանը պաշտպանեն ադրբեջանցի մարսպետից, ադրբեջանցի քաղաքապետից, հա, դա է լինելու իրենց ֆունկցիան, եւ արդյոք համաձայն է Արցախի բնակչությունը այդ պայմանների։ Դրա համար շատ զգուշ պետք է լինել, հասկանալը, որ ելի եմ ասում, Հայաստանի արչեվ դրված է երկու փաստաթուղթ, լավն են թե վատն են, դա այլ բան է, բայց եկել հասել ենք այդ օրվան, որ կա փաստաթուղթ, որտեղ գրած է, որ Արցախը պետք է հանձնվի Ադրբեջանին, եւ կա ուրիշ փաստաթուղթ, որտեղ ասված է, որ Արցախի հարցը պետք է հանձնվի հաջորդ սերունդերին։ Սա է մեր երկընտրանքը, եւ այստեղ ես էլ եմ ասում, այստեղ բոլորս, ովքեր ունեն տարբեր տիպի հայացքներ, արևմտյան, պրոռուսական, հակառուսական, հակառուսական, պրոպարսկական, բոլորը պետք է մի խումբ դնենք եւ պետք է հասկանանք, որ տարբերակն է շահավետ Հայաստանին եւ որ տարբերակից պետք է կարճել, որպեսզի Արցախը մնա հայկական եւ Արցախը չհայտնվի Ադրբեջանի կազմում։ Այսինքն մեր մատրիցան հայկական պահանջում է սա, եւ բոլոր ուժերը, որոնք պարտադրելու են Հայաստանը հրաժարվել Արցախից, իրանք հակահայկական ուժեր են եւ իրենք շարժում են թուրքական ծրագրով։ Սա է։ Իդեպ միջազգային հանրությունից որևէ կոնկրետ պետություն ցանկություն էլ չի հայտնել ինչ-որ խաղապա զորք ուղարկել Արցախ կամ Հայաստան հայերին պաշտպանելու համար, դա էլ ֆիքսենք։ Եվ կներեք, որ ընդհանրապես միջազգային հանրությունը պահում իրան բակեն ստոր ձևով, ինչի՞, նայեք, իրենք մի կողմ են քաշված, ասում են, դե եթե Ռուսաստանը այնտեղ է կամ Հայաստանը հապկում է, մենք եկեք չխառնվենք, նույնիսկ Եվրոպայի երեք ժագմորելը ասեց, որ եվրոպացիները իրենց դիտորդական առաքելությունը, այ Եվ այո, դիցուք, օքեյ, ամեն ինչ ճիշտ է, Հայաստանը հապկի անդամ է, ռուսները այնտեղ են, բայց այնտեղ կատարվում է հումանիտար կատաստրոֆայի նախաշեմին են, պատկերացրեք, եւս մի քանի օր փակ լինի այս ճանապարհը։ Եւ նույն ԱՄՆ-ն, հա, եւ նույն Եվրոպան, որոնք ընդ շափատը մեկ հակառուսական փաթեթները, սանկցիաների փաթեթներ են մցնում, իրենք չգիտես ինչի չեն նկատում, որ այնտեղ դժում է բնակչություն, այնտեղ 120,000 հոգի, գերության մեջ է Զալուժնիկ են արդեն կարելի ասել, էլի, եւ Ադրբեջանին որևէ նախազգուշացում, որ նավթը չեն կառնի, որ բանկերը կսառեցնենք, ինչ որ գումարը կարող են, չէ, բանեցնել անկախ նրանից, հիմա ռուս խաղապանը այնտեղ, թե չէ, որտեղ չէ, որ 120,000 բնակիչ է այնտեղ, մարդ էակի այնտեղ գտնում, բայց որևէ շարժ չկա, որովհետեւ ինչի, որովհետեւ Ադրբեջանը այլընտրանքային ճանապարհ է գազ ստանալու, որը Ռուսաստանից չեն ստանում, դրա համար աչքերը
ուղիները փակում են այս ամենի չի վրա։ Բորելը ասացը, որ դիտորդական առաքելությունը դա եւս հերթական շանտաժի միջոց է մեր իշխանություններին համաձայնվել այն տարբերակի հետ, որը պարտադրում է մեզ արևմուտքը։ Այսինքն դիտորդներին հանելը, դիտորդները հանելը դա տարերը պարունակում։ Հայաստանի իշխանությունը մտածում է կամ մտածում է, որ դիտորդները այստեղ ապահովում են Հայաստանի անվտանգությունը սահմանների, բացարձակապես այնպես չի, ոնց կրակել են, տենց էլ շարունակում են կրակել, բայց սա էլ եմ ասում ուղակի բանը, որ մենք հեսա կհանենք, դա նշանակում է, որ մենք Ադրբեջանին տալիս ենք կարտ բլաշ, ինքը շարունակի այն անել, ինչ որ անում էր մինչև հիմա, եւ էլ եմ ասում փորձում են Հայաստանին, չեմ ասում Հայաստանի իշխանին, Հայաստանին պարտադրեն այն լուծումը, որը շահեկան չի Հայաստանին, բայց շահեկան է Անգլիային, շահեկան է ԱՄՆ-ին, Եվրոպային, Թուրքիային եւ Ադրբեջանին, այն է Արցախը հանձնել Ադրբեջանին։ Հիմա վերադառնանք ճանապարհին, հա, ինչքան կարող է այդ ճանապարհը փակ մնալ, որովհետև երբ ընդհանուր վիճակին նայում ես, կարծես պատային վիճակ է, հա, այնտեղ մի քանի 100 հոկով փակել են ճանապարհը, ասում են մեր տարածքն է, մյուս կողմից զենքի կիրառություն կամ ուժի կիրառություն, լավ, այդպես ասենք, ուժով բացելու տարբերակ կարծես թե չի դիտարկվում, որը կարող է պրովոկացիայի տեղիք տալ եւ այլն, եւ անհասկանալի, հա, կբացվի թե չի բացվի։ Շատերը մտածում են, որ օրինակ Պուտին-Ալիև հեռախոսազրույցից հետո հնարավոր է բացվի, բայց դա չեղավ, ինչը ենթադրել է տալիս, որ Հայաստանի իշխանությունները, ովքեր ցույց է տվել, հա, պատմությունը, փորձը, սովոր են բանավոր խոստումներ տալ Ադրբեջանին, այս անգամ եւս ինչ որ բանավոր խոստում է տվել, որը միչեւ հիմա չի կատարվել, եւ Ալիևը համարձակություն ունի, հա, նման քայլերով պահանջել Հայաստանի իշխանություններից իրականացնել իր խոստվածը, սա ենթադրություններից ոլորտից է, վերլուծական ոլորտից է, որը հիմքեր ունի, հա, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի բանավոր խոստումներն ու դրանց կատարումը։ Դուք ճիշտ եք, Պուտին Ալիև խոսակցությունից հետո եղել նաև Պուտին Փաշինյան խոսակցություն, հա, նույն օրը։ Եվ այդ երկու խոսակցությունից հետո ոնց որ տեղից ոչ մի բան չշարժվեց, այսինքն թե ինչ որ մի բան է, որ այո, դուք երևի իրավացեք, ինչ որ խոսակցություն է եղել, որի պայմանները չեն կատարվում, հնարավոր է այդպես մտածել։ Ռուս խաղապա չի կարող զենք կիրառել ադրբեջանցների դեմ, չի կարող կրակել ադրբեջանցների վրա, իր ֆունկցիաների մեջ դա չի մտնում։ Որևէ խաղապա, ոչ միայն ռուսները, որևէ խաղապա իրանք ունի զենք կիրառելու, եթե միայն իր վրա չեն հարձակվել, հա, եւ ադրբեջանցիների հիմնական նպատակը այն է, որ այդ, այսպես կոչված էկոլոգների վրա կրակեն կամ ուժ գործադրեն ռուս խաղապաները, անմիջապես դրանից հետո ադրբեջանը հարց է առաջացնելու ռուս խաղապա ուժերի ադրբեջանի արցախի տարածքից դուրս գալու հետ կապված։ Այսինքն Ադրբեջանը շատ լավ հասկանում, որ Ռուսաստանի ձեռքերը այդ միջոր ձևի կապված են այդտեղ։ Այստեղ հետաքրքիր է Հայաստանի դիրքորոշումը, որ Հայաստանը բացարձակապես չի պատրաստվում ապահովել Արցախի բնակության անվտանգությունը իր մասով, չնայած որ Արցախում գտնվող 120,000 բնակիչ ունեն Հայաստանի Հանրապետության անձնագրեր։ Հա, եւ համարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Հայաստանը պետք է ապահովի բոլոր հնարավոր միջոցներով, այդում նաև ռազմական, այդում նաև ռազմաքաղաքական Արցախի բնակչության անվտանգությունը, այդ ճանապարհի բացման մտված քայլեր պետք է արվեն։ Ինչպիսի քայլեր պետք է արվեն, դա արդեն պաշտպանության նախարարությունը եւ մնացած դրա հետ կապված ռազմակերպությունները, իրենք պետք է շատ հստակ պլան ունենան, ինչպես դա անել։ Բայց իրենք հայտարարում են, ես ասեմ, որպես տարբերակ, հա, հաղթվել է պայմանավորվածությունը, հա, բանի Միջանցկի հետ։ Ինչ պայմանավորվածության կամ ինչ համաձայնագրով Գորիս Կապան ճանապարհի վրա տեղակայված են երկու ադրբեջանական անցակետ։ Եվ ինչ են իրենք մինչև հիմա տեղակայված եւ ապահով վիճակում գտնվում։ Բանավոր պայմանավորվածության հիմա։ Բանավոր պայմանավորվածությունը ընդեղել է, ընդեղ գերավոր պայմանավորվածությունը հաղթվել։ Արդյոք պետք է մենք շարունակենք պայմանավորվածությունը պահել այնտեղ։ Ես ասեմ, դերենիկ, այսպիսի մի հատ հարց է։ Այսօր այս ճանապարհն են փակում էկոլոգները ու ասում են Արցախը պետք է տակ Ադրբեջանին, մարսվեց տվին, վաղը Գորիս Կապան ճանապարհն է իսպար փակվելու ալտերնատիվ ճանապարհներով հանդերձ, կասեն դես հունիքը տվեք, որովհետև Քաջարանի կոմբինատը աղտոտում է կամ Ագարակի կոմբինատը աղտոտում է Արաքսգետը եւ մտահոգ են եղել, դա էլ տվեցին,
Այնուհետև Սևանի հետ հարցը առաջանելու կասեն Զոդի հանքի մնացորդները, մեզ խանգարում են, Սևանը մուտք պետք է ունենք, մենք պետք է պաշտպանենք Սևանը հայերից։ Այդտեղ ինչ որ ճանապարհ կփակեն, դա էլ կտան, հա, դրամաբանությունն եմ ասում։ Հետո կհասնի Իջևանի այդ անկլավների հարցը եւ Հայաստան-Վրաստան կապուկ ճանապարհի վրա անցակետ կդնեն, կասեն այստեղ բան աղթալայի կոմբինատ ու թեղուտի հանքը համահանում են, էլի։ Այսինքն մենք սա անընդհատ պետք է կուլտանք, հա, մենք անընդհատ պետք է հաշտվենք, որ ինչ որ մի 100 էկոլոգ պետք է փակեն, ինչ որ բան պարտադրեն, իսկ մեր իշխանությունները, որոնք պատերազմ եւ խայտառակության մեջ միշտ ընտրում են խայտառակություն եւ ստանում են փոխարեն նպատ եւ պատերազմ եւ խայտառակություն, հա, մենք անընդհատ այս ամեն բանով պետք է շարժվենք։ Ոչ, իհարկե, եւ ես էլ եմ ասում, այստեղ Հայաստանը իր խոսքը պետք է ասի, ինչպես Հայաստանը 92 թվականին իր խոսքը ասեց Արցախի ապաշրջապակման ժամանակ, հիմա էլ պետք է ասի։ Ինչո՞ւ դիվանդրություն պետք է լինի, բայց եթե Հայաստանի իշխանության ներկայացուցիչները այդտուն падգամավորները եւ նաեւ այսօր ասում են, որ սա ռուսների գործն է, այդ ժողովրդին այսպես են արտահայտում, այդ ժողովրդին այնտեղ պաշտպանելու համար, սա ուղղակի նշանակում է, որ Հայաստանը, Հայաստանի իշխանությունները խաղում են Ադրբեջանի իշխանությունների դաշտում։ Այո, օրինակ Ռուբեն Ռուբինյանը այսօր ես նոր կարդացի իր հայտարարությունը, որ իդե Փարիզից էր արել, կարծեմ, որ դե մենք ինչ անենք, այդ տարածք, այդ ճանապարհը գտնվում է բացառապես Ռուսաստանի վերահսկողության ներքո, ոչ մենք կարող ենք խառնվել, ոչ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կարող է խառնվել, ոչ էլ Ադրբեջանը, եւ քանի որ ռուսների վերահսկողության տակ է, թող ռուսներն էլ լուծեն այդ հարցը։ Մենք ինչ անենք։ Քո էլի եմ ասում։ Ստորագրությունը կա։ Քաղաքացիներն են։ Այդպես իրենց ստորագրությունն էլ ճանապարհով ռուսներն են, չեն կարողանում բացեն, դու ուրիշ ճանապարհով մտի։ Վարդենսի ճանապարհով բաները մտի։ Ստեղծի հնարավորություն, որպեսզի գնան գան ժողովուրդը։ Ինչ որ մի բան պետքա դու անես։ Կներեք, էլի 92 թվականին էլ եթե տենց մտածեին, կասեն դե այնտեղ ադրբեջանական օմոնն է կամ չգիտեմ ինչ որ ուրիշ ինչ որ տարեր կան բան, մենք բա մենք ինչ անենք, բա միջազգային հանրությունը եւ այլն, բայց չէ որ Բերձորը ազատագրվեց, այնուհետեւ այդ ճանապարհը ազատագրվեց, հետո Շուշին ազատագրվեց, այսինքն Արցախի պայքարը, Արցախի առաջի պատերազմը, դա գոյամարտ էր, հա, բոլորը շատ լավ գիտենք, այստեղ լուծում էր ապրելու եւ չապրելու հարցը, եւ Արցախը տալով տալիս էին նաեւ Հայաստանը, որովհետեւ Հայաստանը շատ վատ վիճակում էր գտնվում։ Հիմա նույն խնդիրն է, եթե մեր իշխանություններին ինչ որ մեկը արևմուտքում խափում է, ասում է Արցախը դուր, մենք քո ինքնիշխանությունը կապահովենք, խափում են, այսպես ասենք, որ մի տարի կարող է ապահովեն, հետո Ադրբեջանը ասի, իսկ կներեք, եկեք մի հատ Սյունիքի հարցը կամ Սևանի հարցը հասկանանք, որովհետեւ իրանք ասեն, դե Սևանն էլ տվեք, որովհետեւ չի կարելի սարքեզ այս բան անում, այդ ամուրսարը ինչ տա պետք է ոսկու պաշարները։ Բայց ասում են, ախր խնդիրը հետո, որ Ադրբեջանը շատ անկեղծ եւ ազնիվ է այս ցանկությունների մեջ, ու հարաբերական ասում է, սրանց ով է խափել կամ ինչով են շահագրգռել, հա, որ այստեղ են այդ կուտը ուտում ու ասում են, դե լավ ազատվենք Արցախից, այդ Սերգո ջան առած Արցախը միշտ ուտ է ապրելու, այս դրամաբանությամբ շարունակ չեն հասկանում, որ կուլ են տալու Ադրբեջանը, այն մասից է գալու կուլ տալու Թուրքիան, այս մասից է գալու կուլ տալու, հասկանալով են անում, թե հասկանալով չեն անում, ամեն դեպքում էլ եմ ասում, ներկապային այս իշխանությունների ոչ մի բանի մեջ չխառնվելը կամ ինչ որ այլ օրակարգ սպասարկելը, բացի Արցախի բնակության անվտանգությունը, բոլոր հնարավոր տարբերակներով ապահովելը, սա նշանակում է, որ առնվազն իրենք չեն սպասարկում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերը, դա է խնդիրը։ Ինչ է կարծում, որքան է հնարավոր դիմանալ այս պայմաններում, այսինքն քրիտիկական պահը ոլորից է գալու, եւ երկրորդ, երկար է շարունակվելու այս շրջափակումը։ Շրջափակումը այսպես թե այնպես բացվել է, հիմա դա կլինի այսօր, կբացվի վաղը, մի շաբաթից 10 օրից, չեմ ուզում միջեր բաներ կանխատեսումներ, ինչքան շուտ իհարկե այդքան լավ, բայց այստեղ էլ եմ ասում, Հայաստանը շատ նման է հայտնի առակի գորտի նման, հա, այն որ գցում են նամանի մեջ, հա, եթե երման կաթի մեջ է լինում, միանգամից է դուրս թռնում, հա, իսկ եթե դանդաղ տակացնում են աստիճանաբար, հա, ինքը չի նկատում այդ ջերմության փոփոխությունը եւ վիճով բան անում, խաշվում, վառվում, մեռնում է, հա, այնտեղ։ Հիմա Հայաստանը այսպես դանդաղ տակացնում են, հա, եւ մեզ թվում է, մեզ չէ, հա, որոշակի շրջանակներին, որ այսօր ստեղ տվեցինք, այսօր ջերմուկում ենթադրենք ճանապարհներից մեկը տվեցինք, չենք խառնում, որ մեզ պատերազմ չլինի,
ոչինչ բան կանենք, այնտեղ Սև լճի մոտ տարածք տանք, չուզենանք հետ վերցնենք, կռվենք, ոչ մի բան չինի, Արցախ, հա դե թքած Արցախի վրա էս էլ բան անենք, այսինքն ասես դանդաղ սալյամի տեսություն կա, ասես կտորներով Հայաստանից Արցախից ոնց որ կտրելով, բայց որ շատ ցավոտ չլինի, այս գործընթացն է գնում եւ ձեր մատնանշած պրոցեսը ինքը անվերջ կարող է տևել, անվերջ այն իմաստով, որ եւս մի քանի տարի կամ մի քանի ամիս ինքը կարող է ձգվի, ամեն անգամ Հայաստանից ինչ-որ մի բան փոխվել է, որ վերջում մեզ կանգնեցնելու է մի փաստի առաջ, որ մենք կամ գոյություն չենք ունենալու, կամ ունենալու ենք լրիվ վասալ պետություն, հա, կամ Թուրքիայի ինչ-որ վիլայեթի նման բան, եւ հետո շատերը կասեն, վայ, իսկ ինչի, իսկ մեզ չեն զգուշացրել, իսկ ինչի այսպես եղավ, պարզ, ես էլ եմ ասում, այն որ ասում են լույսը թունելի վերջում երևում է, Հայաստանի պարագայում հակառակն է, հա, որովհետև մութն է երևում, այսինքն երևում այն անդունդը, դեպի որտեղ մենք գնում ենք, բայց շատերը նույնիսկ մեր դաշտից, ընդիմադիր դաշտից, Չեզոք դաշտից, նույնիսկ արցախահայությունից, որոնք ստեղ են ինչ-որ ներկա, իրենք մտածում են, որ այս վատ բանը տեղի չունենա, չէ, ժողովուրդ ջան, տեղի է ունենալու, որովհետև պարզ ընդեղ գրված է, ինչ պետք է լինի, և այնտեղ անկախ Հայաստան, սուվերեն Հայաստան և հատկապես Արցախ այնտեղ գոյություն չունի։ Հիմա տպավորություն կա, որ մարդկանց մոտ այսպիսի ցանկություն կա վերադառնալ միջև 2020 թվականի սեպտեմբերի 27-ի Հայաստանը, հա, և ակամայից մարդիկ փորձում են պատկերացնել այդ Հայաստանը և ասել, որ այդ խնդիրները չկա, և դա հանգստացնում է, ու հիմա մենք ամեն օր առնչվելով այս նմանատիպ ագրեսիվ գործողությունների հետ, սադրանքների հետ, կարծես կորցնում ենք դիմադրողականությունը, այսինքն վտանգները այնքան շատ են, որ ֆիզիկապես ուղղակի չես կարողանում արձագանքել վատ լուրերին, վատ իրադարձություններին, հիմա ինչ անել, որպեսզի հնարավոր լինի կենտրոնանալ այդ խնդիրների լուծման վրա, իշխանությունների պարական հասկանալի է, նրանք ոչինչ չեն անելու այդ մասին, շատ անկեղծ հայտարարել են, ոչ մի շահել չեն սպասարկելու այս առումով, մենք հասարակությունը, անհատը, ինչ կարող է անել այստեղ? Ա, պետք է պարտադրել իշխանություններին կատարել իրենց ֆունկցիաները Հայաստանի և Արցախի անվտանգությունը ապահովելու ուղղությամբ, դա լինել էլ եմ ասում ռազմական միջոցով, ռազմաքաղաքական միջոցով, դիվանագիտական միջոցով, բայց պարտադրել, որ իրենք դա անեն, իսկ եթե ցանկություն չկա, կամ ակները, օրինակ ինձ համար ակները, բայց շատերի համար միգուցե չէ, որ այս իշխանությունը չի սպասարկում Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգության ուղված շահերը, հա, ապա պարտադիր պետք է արագ հասնել իշխանափոխության և բերել իշխանության այն ազգային ուժերը, որոնք առնվազն թույլ չեն տա, որ Հայաստանի և Արցախի վրա անընդհատ ոտերը սրբեն ամենաանարժան մարդիկ մեր տարածաշրջանում, թուրքերը և թուրքական և ադրբեջանական իշխանության ներկայացուցիչները։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք և հուսանք, որ այս ճգնաժամը կհանգուցալուծվի։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանին, կհանդիպենք։